Պարոն Ավինյան, ձեր այս էմոցիոնալ ելույթը, հա, որ պետք է բոլոր ընտրակեղծարարները, ենթադրյալ ընտրակեղծարարները, ես ասեմ, պատժվեն, հետաքրքիր է, իշխանությունները ինչ էին անում այս 2 ամսվա ընթացքում, երբ որ հակակոռուպցիոն կոմիտեն մեկ օրվա մեջ 4-5 վիդեո էր հրապարակում, ինչի համապատասխան քայլեր չձեռնարկվեցին, այդ ուժերի հետ կապված համապատասխան որոշումներ ընդունել։ Ասեմ ինչի, գիտեք ինչի, որովհետև հետո էլ 5 տարի լացն էր լինելու այդ ուժերի, որ մեզ ընտրապայքարից հանեցին։ Թող մնային ու այ հենց ասենց պետք է իրանք պարտվեին ընտրությունները, ընտրակաշառք բաժանելով պետք է պարտվեին, որ բերանները նույնիսկ լեզու չմնար։ Ու հիմա բերանները լեզու չի մնացել։ Եւ այո, նրանք պատժվելու են։ Այո, պատժվելու են համակարգային եւ Հայաստանի Հանրապետությունից ընտրակաշառք բաժանողների տեսակը վերանալու է։ Շնորհակալություն։